100 անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ ծրագրերում։ Շնորհակալություն, կրկնվում եմ նույն գործընկերոջս մտքերը, որի աջակցությունն եմ հայտնում ներքին գործերի նախարարությանը եւ ոստիկանությանը ծառայամիջոցների դեմ պայքարի գործում, եւ պետք է նշեմ հետեւյալը, որ մենք երևի նորմալ չենք պատկերացնում, թե ինչ իրավիճակ է այսօր տիրում Հայաստանի Հանրապետությունում։ Մենք չենք պատկերացնում, որ դեռահաս տարիքի երեխաները այսօր շատ լուրջ տոկոս արդեն թմրամոլ են։ Մենք չենք պատկերացնում, որ այս սինթետիկ թմրամիջոցները, որոնք որ հիմա կան, երկրորդ, երրորդ անգամ օգտագործելուց հետո իրենց մոտ այնպիսի օրգանական փոփոխություններ է կատարում, որ այլևս իրենք մարդկային կյանքի չեն վերադառնում։ Մենք չենք պատկերացնում, որ ազգային անվտանգության լուրջ հարց է առաջացել այս երկրում, եւ մեր բարեփոխումները, ընդունած օրենքները, չգիտեմ, լուսավոր ապագայի մասին խոսքերը իջիք են դառնում, եթե թմրամիջոցները այս ծավալի տարածվեն։ Մենք չենք պատկերացնում, որ սա կորոնավիրուսից ավելի վտանգավոր եւ ավելի լուրջ եւ ավելի հույժ կարեւոր խնդիր է, որ եւ այսօր ոստիկանությունը մտնում է մի հատ կլուբ, որտեղ բոլորին հայտնի է, որ թմրամիջոցներ է տարածվում եւ սինթետիկ թմրամիջոցներից սկսած ու ամեն ինչ միջոցառումա ձեռնարկում, եկեք տեսեք բռնություն, ի՞նչ բռնություն։ Մենք բոլորս պետք է լծվենք այս գործին, պատգամավոր, ոստիկան, դատախազ, դատավոր, եւ մեր առաջին խնդիրը պետք է լինի պայքարը թմրամիջոցների դեմ։ Եվ պետք է ասեմ, որ այս վիճակագրությամբ եւ այս միջոցներով, որոնց որ հիմա պայքարա տալու, մենք հեռու չենք գնալու։ Մենք ուղղակի պատկերացում չունենք։ Ես ուզում եմ առաջարկություն անեմ անգամ, որ բոլոր պետական հիմնարկներում, որտեղ կնքվում է աշխատանքային պայմանագիր գործատուի եւ աշխատողի միջեւ, անպայման միտող ավելացվի, որ տարվա մեջ 1-2 անգամ անցնելու են թմրատեստ, եւ ովքեր կհրաժարվեն այդ թեստը հանձնելուց, դա կլինի աշխատանքի ազատման հիմք, սկսած ազգային ժողովից, վերջացած բոլոր հիմնարկները եւ տեղական ինքնակառավարման մարմինները։ Սա այս առաջարկությունը անելու եմ, եւ ևս մի քանի առաջարկություն, որ պետք է անենք։ Շնորհակալություն։